Հայաստանյան ակնաբուժների հերթական այցն է Արցախ։ Երկու օրվա ընթացքում կատարել են հիվանդների զննություն, պատրաստվում են վիրահատության։ Հիմնականում կատարվում է կատարակտային վիրահատությունը, որոշ դեպքերում նաև գլաուկոմա, եթե կատարակտայի հետ միասին ավելում։ Տեսողության հետ կապված խնդիրների երիտասարդացումը կապված է կյանքի ժամանակակից պայմանների հետ, համակարգիչն իր արջի ծառայությունն է մատուցում։ Կա խնդրի ավելի որակյալ լուծում։ Այսինքն առաջներում կարճատեսությունը ասում են դիագնոզ կրի, հիմա ասում են հնարավոր է վիրահատել, հնարավոր է կոնտակտային լիզա, ավելի մանրակրկիտ ստուգումներ ա գնում, հակնահատակի պրոբլեմներով հիվանդները լինում շատ ժամանակ, ասում են հնարավոր չի բուժել, հիմա վիրահատական կա բուժում, կա դեղորայքային ներարկումներ, որ անում են, մակուլոդիստրոֆիաներ, դիաբետի դեպքում ու կառավարելի է դառնում հիվանդությունը, եթե նույնիսկ չի բուժվում։ Նախատեսվում է 10 վիրահատություն, դրանք անվճար են իրականացվելու, տրամադրվող ոսպնյակները նույնպես բարեգործական հիմունքներով են։ Ոսպնյակները մենք ենք բերում բարեգործական նպատակով, մենք ենք բերում տեղադրում, տեղադրվում է վիրահատության ժամանակ։ Այն ինչ-որ հիմա այսօր արվում է, դա ֆակոեմուլսիֆիկացիա կոչվում։ Փոքրիկ կտրվածքներով առանց կարի և փոքրիկ կտրվածքից բնականա ժոստքի համուր պինտ ոսմյակ հնարավոր չի մտցնել, փափուկ ոսմյակա իր հատուկ պրավադնիկ կա պտտվում ոնցոր ներարկվի աչքի մեջ, այդ տարբերակն համարվում։ Արցախի մասնագետների որակավորումից Երևանի ժամանած ակնաբույժները գոհ են, նույն վիրահատությունները նաև մեր բժիշկներն են իրականացնում։ Մենք չենք գալի ինչ-որ փոխարինենք ձեր կադրերին կամ ձեր կադրերը մեզնից ինչ-որ մի բանով վատեն, ոչ, ձեր կադրերը շատ բանի մաս կադրել են, շատ հմուտ ձերքեր ունեն, շատ լավ կադրեր են։ Նման վիրահատություններ պարբերաբար կկազմակերպվեն, հիվանդները բարձրակարգ ու անվճար բժշկական օգնություն ստանալու հնարավորություն կունենան։ Մարինե Մկրտչյան, Արտավազդ Գրիգորյան, օր։